Մանուկյան փողոցն է պատկերված ռադիոտան հատվածը, ներկայիս վիճակն է, մի քանի օր առաջ է նկարված։ Այս լուսանկարները Երևանի քաղաքապետ Տարանի կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակի տնօրեն Արմեն Բեգոյանը գործակարգավարական նիստերից մեկի ընթացքում ներկայացրեց Տիգրան Ավինյանին։ Ասաց, թեղիները խոշոր պլանով են նկարել, որպեսզի ավելի լավ երևա, թե ինչ վատ վիճակում են դրանք։ Եվ որպեսզի հասկանալի լինի, որ նրանք գտնվում են կենսունակության ավարտի եզրին։ Երևանի ավական ու ազգային առաջընթաց խմբակցության անդամ Հովսեփ Կուբաթյանը Facebook-յան գրառմամբ պնդել էր, թե Բեգոյանը մոլորեցնում և ստում է նախ իր ղեկավարին, ապա հանրությանը։ Բանն այն է, որ Ալեք Մանուկյան փողոցում ծառերը հիմա այդ տեսքը չունեն։ Ըստ Կուբաթյանի, ներկայացված լուսանկարը հին է, այն վերցվել է Վիկիպեդիայից։ Ամբողջը լրիվ սենց կտրված ծառեր էին, ուստեղ երևում էր կրպակ, որը պարզ դարձավ, որ հիմա գտնվում է այն մասում և տեղափոխվել է մի շուրջ 10 տարի առաջ ավելի վերև, այսինքն ակնհայտ կեղծ նկար էր։ Հոակի տնօրեն Արմեն Բեգոյանի խոսքով շփոթմունք է եղել, ներկայացնելիս ինքն էլ չի իմացել, որ հին լուսանկար է, բայց ասում է տարբերություն չկա հին թե նոր, քանի որ երկու դեպքում էլ ըստ նրա այդ հատվածի ծառերը ենթակա են փոխարինման։ Ես հանձնարարել էի, որ տեղադրեն և անիմացիոն միջոցով ներկայացնեն եղած վիճակը և փոխարինված ծառերով անիմացիա արվի։ Հիմա այդ մարդիկ մտած այդ նկարների մեջ, որոնք որ գնացել են, նկարել են, տեղադրել են, կարծում եմ գիտեք, որ ես չեմ սարքել, չէ՞, այդ սլայդերը։ Սլայդերը սարքել են, պատրաստել են, իրենք երբեք չեն մտածել, որ ես կարող եմ ասել, որ նկարներն արված են մի քանի օր առաջ։ Խնդիրն ինչու՞մն է, ես չեմ հասկանում։ Մենք ցույց ենք տալի ծառերի վիճակը։ Մեկ տարի առաջ էլ այդ ծառը նույն վիճակում է, հիմա էլ այդ ծառը նույն վիճակում է, մի փոքր ավելի վատ։ Ավականու ընդդիմադիր անդամը մինչդեռ վստահ է, դա շփոթմունք չի եղել։ Եթե չի հետևում ոչ մի ռեակցիա, այսինքն չեն ընդունում իրանց սխալը, չեն ասում սխալվել ենք, այսինքն սա միտումնավոր արվազբան է եւ ավելի վատ է, որ Տիգրան Ավինյանից չի հետևում ոչ մի, ասենք Բեգոյանին չի պատժում, չի հրապարակային ասում, բան չի բերեցիր կեղծ նկարներ ցույց տվեցիր, այսինքն այս ամեն ինչի հետ իրանք օքեյ են, իրանց համար սա նորմալ է։ Բեգոյանն իր հերթին հակադարձում է, որևէ միտում չեն ունեցել։ Եթե մենք նպատակ ունեինք ցույց տալու ոչ սաղարթով ծառեր, ապա կնկարենք հենց այս հատվածում։ Խնդրեմ թող ձեզ, այսինքն այդտեղ որևիցե դիտավորություն չկա։ Բեգոյանը չի ընդունում, որ հին լուսանկար ներկայացնելով ինքը մոլորեցրել է հանրությանն ու քաղաքապետին։ Փաստորեն փորձել եմ ցույց տալ, որ ծառերն ավելի լավ վիճակում են, քան այս պահին կա։ Իսկ այդպիսի բան չի կարող լինի, որովհետև ես այն մարդկանցից եմ, ովքեր հետևում են մասնագետների ասացին և կրկնում և պնդում եմ, որ այս ծառերը պետք է հեռացվեն Երևանի կանաչ ֆոնդից, որտեղ այստեղ ծառ չկա, նորից եմ կրկնում, ծառից մնացած բներ են։ Վիկիպեդիայում այդ լուսանկարն իսկապես ներբեռնվել է 2015 թվականին։ Հենց այդ լուսանկարն է գործակարգավարական նիստին ցույց տալիս Արմեն Բեգոյանը որպես օրեր առաջ արված նկար։ Բեգոյանի խոսքով Տիգրան Ավինյանը պարզաբանում չի պահանջել իրենից ուղիղ եթերում հին լուսանկարը որպես նոր լուսանկար ներկայացնելու համար։ Ավելին, Բեգոյանն ասում է, որ Ավինյանը երեք շրջել է Ալեք Մանուկյան փողոցով և համոզվել, որ ծառերը կենսունակ չեն և տարբերություն չկա, թե լուսանկարը երբ է արվել։ Բեգոյանի խոսքով լուսանկարի հետ կապված իր ենթականերին դիտողություն է արել։ Իհարկե ես արել եմ դիտողություն, ես ասել եմ, որ ես ասել էի, որ նկարեք, մարդիկ էլ ինձ պատասխանել եմ, որ դուք ասել եք նաև, որ պետք է ցույց տալ ծառերի վիճակը և ցույց տալ անիմացիոն ծրագրի միջոցով նոր տեղադրվող ծառերը, մենք էլ դա արել ենք։ Հիմա հարգելի Արփի ջան, ի՞նչ տարբերություն իմ համար, եթե անկեղծ, այս ծառը 6 ամիս առաջ է, վա նկարն եմ ձեզ ցույց տալի վրան բան բացատրում, թե երեկվա նկարածը։ Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակը Ալեք Մանուկյան փողոցում նախորդ դարի 30-ից 50-ական թվականներին տնկված թեղիները մտադիր է փոխարինել ալբիցաներով և օճառածառերով։